Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես հերթական ներդրումը Կարապետյանների ընտանիքի ֆինանսավորմամբ և ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ մի շարք ծրագրեր իրականացնելու համար ներդրվել է շուրջ 200 միլիոն դրամ։ Սարգիս Գոքորյանն է ներկայացնում մանրամասները։ Դաշումին կողքին զենքը ուսին, քայլում էր զգուշ լուսանի պես, որ թշնամին չնկատի նրան։ Նայում էի վստահ քայլքին, նրա արծվի սուր հայացքին, թող դողդող ամեր դարավոր ոսոխը։ Հերոսներ, որոնք անմահացան հայրենիքը պաշտպանելիս, հերոսներ, ովքեր չխնայելով իրենց կյանքը կռիվ տվեցին թշնամու դեմ և այդ կռվից կենթանի չվերադարձան, բայց կարողացան կենթանի թողնել երկրի սահմանների ամբողջականությունը, նրանց ծխրանքները այսօրվա զինվորականների ու կամավորների համար մի ամբողջ գիտություն է, փորձ ու օրինակ։ Արցախյան հերոսամարտում, հայրենական մեծ պատերազմում և կռվի այլ թեժ օջախներում մարտնչած բազմաթիվ հերոսների վերջին հանգրվանը Վանաձորի Պանթեոնն է, որի շատ հատվածներ ժամանակի ընթացքում վնասվել, ավերվել էին։ Տարիներ շարունակ ունենք խնդիր Պանթեոնի հետ կապված, նախկին եղել է գերեզմանները կառուցվել են, բայց արդյունքում կառուցվել են վատորակ քարից, տուֆից են կառուցել, որը քայքայվել է ժամանակի հետ ու հիմա շատ գերեզմաններ դարձել են ուղակի հողաթմբեր։ Եվ վերջին շրջանում Կարապետյանների ընտանիքը, Տաշիր բարեգործական միության, մեզ սատարկանգնեց, ինչպես նաև քարորիայի ժամանակ սատարկանգնեց 180 ընտանիքի։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ Պանթեոնում բարեկարգման աշխատանքները շարունակվում են, արդեն բարեկարգվել է 6 հուշահամալիր և 6-ի աշխատանքները շուտով կմեկնարկեն, ըստ տեղեկությունների կան հերոսներ, ովքեր հարազատներ չունեն մինչև անգամ այնպիսիք, որ ազգությամբ հայ չեն և գերեզման էլ չունեն։ Ըստ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի, այդ հերոսներին հարգանքի տուրք մատուցելու և նրանց հիշատակը վառ պահելու համար առաջին հերթին պետք է լինեն վայրեր, որտեղ այսօրվա սերունդը ծաղիկներ կխոնարի։ Եվ ուրախ ենք, որ նրանք նույնպես ունեցան գերեզման և նրանց հիշատակը մնաց, որ ցանկացած պահի էլ, երբ որ նրանց հարազատներից ինչ-որ մեկը գա, կարող ենք բարձ ճակատով նրանց հասցնել, որ նրանց տղաները անհիշատակ չեն զոհվել, նաև ունեինք մի զոհված տղա Գրոզնուց, նրա գերեզման ավելի շուտ ենք սարքել, Հովանեսովի գրը, որը Լեռնային Ղարաբաղի դիլաղարդայի շրջան մինք իրեն պայթեցրեց, 2 տարի առաջ գտանգ մորը բերեցինք Պանթեոն, տեսավ իր տղայի գերեզմանը, քարը։ Կարապետյանների ընտանիքի կոմից բազմից անգամ շատ մեծ աջակցություն է ցուցաբերվել է նաև մեր քառորյա պատերազմի ժամանակ, որին և ներկա են եղել մեր քաղաքի Վանաձորի տղաները։ Են մեր ցավոտ տեղը, ամենացավոտ տեղերից մեկը, որ մեր ընկերների գերեզմանները քանդված վիճակեր, շատ տեղեր փորձել են, մարդիկ ինչքան հնարավորություն ունեին օգնեմեին, բայց մեծ ծախսերի հետ էր կապված, ապրեն իրանք հասան, ձեր մեկնեցին։ Կարապետյանների ընտանիքի ֆինանսավորմամբ լայնածավալ աշխատանքներ են իրականացվում նաև Վանաձորի բազմաբնակարան շենքերում, մասնավորապես բարեկարգվում են շենքերի շքամուտքերը և ենթակառուցվածքները։ Առաջին տեղում հնամաշ հոսանքալարերի և այլ կոմունիկացիաների փոփոխությունն է, որոնց ներկայիս վիճակը մեծ վտանգ է հանդիսանում շենքերի հարյուրավոր բնակիչների համար։ Մինչ օրս բարեկարգվել է 20 շենքի շքամուտք, 40-ի աշխատանքները այժմ ընթացքի մեջ են։ Ընդհանուր առմամբ առավել անվտանգ տեսքի է բերվել շուրջ 150 շքամուտք։ Հնի հետ համեմատ օրինակի համար տեղադրված են պատուհանագոքերին հաշվիչային արկղերը, ինչը նախ քչացնում է լուսավորությունը մուտքային հատվածներում և անվտանգության տեսանկյունից նպատակահարմար չի պատուհանի մոտ լինի, այսինքն խոնավություն, անձրև և այլ չնախատեսված դեպքեր։ Հիմա ավելի ապահով տեղով մուտքի հիմնականում ձախ պատերին ենք մոնտաժում, որտեղ նախնական խանգարող հանգամանքներ չկան, այնտեղից առանցին արդեն պլաստմասեպացիաներով փակված, ապահով հավելյալ նաև զիպ փականներով ձգվում է ամեն բնակարան ըստ հնարավորության առանձին էլեկտրական հոսանքի լարերը մուտք ենք անում, որտեղ չկա մոնտաժում ենք ըստ տեղի հարմարավետության։
Ներկապային կա նախագծում մոտ 40 շենք, որտեղ պետք է կատարվի այս աշխատանքները։ Նախնական սկսել ենք 2-3 շենքից, մեկ ուսացումը, որ կա նախկին լարերի, արդեն որոշը կա, որ փտած են, հնացած են, ճակտված են, դրանք կարճ միացման հետևանքներ կարող են դառնալ, նորերը բոլորովին նոր արտադրության, ավելի ապահով, ալյումինե լարերով մոնտաժը կատարվում է, ինչը ավելի ապահով է դարձնում։ Առաջ վտանգա օր էր, որովհետև սախպրուտները բացեր, շիտը բացեր, հիմի շատ ապահով է։ Հիպարապետյանների քայլը ենքան է ողջունելի, որ կարողանում են, բանը, այդ ամեն ինչը մաքրվեց ցուցատալի ամեն ինչը տեղը տեղին։ Եվ Արհասակես թաղամասի անունի շնորհակալություն եմ հայտնում Կարապետյանի ընտանիքին, ինչի համար որ էլեկտրական ցարքավորումները բերեցին, տեղադրեցին մեր թաղամասում, ես կոնկրետ մեր շենքի անունից կխոսեմ, դարձել է ավելի անվտանգ, ավելի հարմարավետ է, պոտենցիալ վտանգ էր ներկայացնում նախկինում, թե երեխաների համար, թե բնակիչների և թե շենքի համար, հիմա ավելի ապահով է, մենք էլ մեզ ապահով ենք զգում, կարողանում ենք նույնիսկ յուրաքանչյուր ստուգել մեր բնակարանի լույսը ինչ վիճակում է, այնպես որ շատ լավ գործ է արված։ Վերնշված աշխատանքների համար Կարապետյանների ընտանիքը ներդրել է շուրջ 200 միլիոն դրամ։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Տեղի է ունեցել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի հերթական նիստը, որը վարել է աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը։ Իմ գործընկեր Անահիտ Կարապետյանն է օրակարգից առանձնացրել առավել կարևոր հարցերը։ Հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման 2018 թվականի տարեկան ծրագրի և հաշմանդամային սպորտի զարգացման հայեցակարգի մասին առաջին օրակարգային հարցով զեկուցեց հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը, ով տեղեկացրեց, որ ծրագրում հիմք է ընդունվել 2006-ի ՄԱԿ-ի կոնվենցիան։ Ծրագրի խնդիրները ինչ ուղղություններով են ընթանում, օրենսդրության կատարելագործումը, միջոցառումների ապահովումը, հաշմանդամություն ունեցող անձանց դրշական մասնագիտական սոցիալական վերականգնման համաձայնագիրը, այդ հաշմանդամության սահմանման գործընթացում առողջապահության համաշխարհային կազմակերպության ֆունկցիաների միջազգային դասակարգման սկզբունքների և մոդելների ներդրմանը, հաշմանդամությունը անձանց խնամքի, բժշկական և սոցիալական սպասարկման, կրթության մասնագիտական ծուսման կազմակերպման և զբաղվածության խթանմանը, մասնագիտության ցող անձանց ներգրավող մարզական և մշակութային ծրագրերում։ 2017-ի օգոստոսի 27-ից 30-ը ծաղկաձորում նախագահի մրցանակի համար լավագույն հաշմանդամ մարզի քարապետական մրցույթում Լոռու մարզի հավաքականը հաղթական արդյունքներով է վերադարձել։ Վերջիններս նաև մարզպետի շնորհավորագրերի արժանացան և աշխատակազմի ղեկավարին փոխանցեցին հաղթական գավաթը։ Լոռու մարզի հավաքական թիմը միավորների ընդհանուր հաշվարկում զբաղեցրեց առաջին տեղը, մեծ առավելությամբ առաջ անցնելով մրցանակակիր թիմերից։ Թիմին միավորներ են բերել նաև Սեղանի կլինիկայից մրցաձևում հանդես եկող Տիգրան Պետրոսյանը, Լուսինե Կարապետյանը և դարձ մրցաձևում հանդես եկող Մետաքսան Սկայանը։ Հաշմանդամություն ունեցող անձի հաջողություններ են գրանցում նաև միջազգային հարթակներում, ներկայացնում ինչպես տեղի փորձը, նաև ստացված համագործակցությունը կիրառելի դարձնում հենց տեղում։ Հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, հասարակական կազմակերպության նախագահ Անուշ Ասլանյանն էլ խոսեց վերջերս Լատվիա կատարած իր այցից։ Հայաստանից 2 հոգի մասնակցել են թվով 8 պետություններ՝ Ուկրաինա, Բելարուս, Վրաստան, Հայաստան, Ռուսաստան, Լատվիա, Լիտվա, Մոլդովա և Մոլդովիա։ Ընդհանուր առմամբ 24 մասնակից էի։ Այս այցը ինչով տարբերվեց իմ նախորդ Գերմանիա այցից, քանի որ այստեղ նախկին սովետական միության երկրներ են և բոլորի խնդիրները շատ նման են մեր պետության խնդրին։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության կողմից հոկտեմբերի 12-ին Վանաձորում կանցկացվի աշխատանքի տոնավաճած միջոցառման մասին էլ զեկուցում է Արա Ռաքելյանը օրակարգային հարցերի թվում հայտարարություններ անելով։ Տոնավաճառին կմասնակցեն 35 գործատուներ և 35 գործատուների կողմից կներկայացվեն 311 առկա և 65 սպասվելի տափուր աշխատատերեր։ Ընդհանուր թվով 356 տափուր աշխատատերեր։ Հաշմանդամի սայլակների և անկախ պետությունների համագործակցության երկրի արտադրության կամ դրան համարժեք լսողական սարքերի ձեռքբերման համար պետական հավաստագրերի տրամադրման գործընթացի կազմակերպման և մարզի պրոթեզավորման ենթակա անձանց շրջանում իրականացված աշխատանքների մասին ևս զեկույց հնչեց։ Հանայդ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։
Վանաձոր և Դարպաս համայնքներում ռոբոտաշինական լաբորատորիաները փոխարինվել են ինժեներական լաբորատորիաներով։ Նրանք մարզում 7-րդ և 8-րդ ինժեներական լաբորատորիաներն են։ Նպատակն է դպրոցական հասակից երեխաներին ուսուցանել ժամանակի ամենապահանջված մասնագիտությունները։ Վաչե Մատինյանն է պատմում։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը նախաձեռնել և իրականացնում է Հայաստանի կրթական համակարգում ինժեներական լաբորատորիաների հիմնման ծրագիր, որի նպատակն է ուժեղացնել Հայաստանում տեխնիկական կրթության բազան, նպաստել դպրոցականների մասնագիտական կողմնորոշմանը, պատրաստել տեխնիկական կրթության մասնագիտական աշխատուժ, որը կբավարարի աջող պահանջարկը։ Ինժեներական լաբորատորիաները հնարավորություն կտան Հայաստանի շուրջ 1400 դպրոցում գործարկել ինժեներական խմբակներ արտադասարանային զբաղվածության ձևաչափով։ Նախագիծն ազդեցության մեծ ներուժ ունի սոցիալական արժեքների կերպման ասպարեզում։ Ակնկալվում է, որ նմանատիպ կրթական համակարգը կհանգեցնի մտածելակերպային փոփոխության, կդաս ձեռքին նոր ստեղծարար արժեքներ, որոնք առաջացնեն սոցիալական արժեհամակարգ երիտասարդների շրջանում։ Լոռու մարզում արդեն իսկ գործում է 6 լաբորատորիա, որոնք տեղակայված են մարզի տարբեր գյուղական և քաղաքային համայնքներում։ 7-րդ լաբորատորիան ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության կողմից ստեղծվեց Դարպաս համայնքում։ Լաբորատորիայի ստեղծմանը օժանդակել են արտասահմանում գտնվող բարերարներ, ովքեր նույնպես եկել էին մասնակցելու լաբորատորիայի բացմանը։ Վերջինս բազմիցս աջակցում են Դարպասի միջնակարգ դպրոցին, վերանորոգել են տանիքն ու դպրոցը, կահավորել նոր գույքով և այլն։ Հյուրերին դպրոցականները դիմավորում են աղուհացով։ Միջոցառումից հետո հյուրերն ու աշակերտները բարձրանում են լաբորատորիա, որի բացման պատիվը տրվեց 2 աշակերտի։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության ներկայացուցիչներն ու հյուրերը տեղում ծանոթացան երեխաների աշխատանքներին։ Խաղերից մինչև ռազմական տեխնիկայի ստեղծում աշակերտները հույս ունեն, որ իրենց ծրագրերն ու ստեղծած ռոբոտները կօգնեն սահմանին գտնվող զինվորներին։ Ես կարծում եմ շատ-շատ կարևոր է, քանի որ հիմա IT աշխարհը եւ մեր երկիրը մի փոքր երկիր է, որ ծովի ճանապարհ ունի, ամենալավ կերպ, որ կարող ենք օգնենք մեր հայրենիքին IT-ն զարգացնել, ինչպես ասում են artificial intelligence, այսինքն մեր կարծեմ փրկությունն է եւ ես մեր ապագանը, ես մեր կարևոր ճանապարհը, որ մենք պիտի գնանք, որ օգնենք թե մեզ առաջի հերթին, թե մեր հայրենիքին։ Անհրաժեշտություն է։ Իսկան եմ ասում, ես այս ժողովրդի շնորհակալ եմ, որ կարողացան մեզ հասցնել, մենք չենք կորցնի։ Նրանց տված է և մենք էլ կհասցնենք։ Ես թվում ընդհանուր տպավորությունը, թե երեխաները, թե բոլորը միշտ ընդունված են։ Դարպասից հյուրերը ուղևորվեցին մարզկենտրոն, որտեղ և բացվեց 8-րդ ինժեներական լաբորատորիան։ Վանաձորի 5-րդ ավագ դպրոց այն կառույցներից է, որտեղ երկար տարիներ է գործում է ռոբոտաշինության խմբակը։ Այստեղ դասընթացներին մասնակցում է շուրջ 50 աշակերտ։ Վերջինս բարձր ցուցանիշներ են գրանցել ինչպես հանրապետական, այնպես էլ միջազգային մրցաշարերում, բարձր պահելով հարազատ դպրոցի, քաղաքի և մարզի պատիվը։ Մոտավոր ասեմ, որ Լոռվա մարզի արմատ ինժեներական լաբորատորիաներ հաճախում են շուրջ 500 երեխա և իհարկե կան 4-5 լաբորատորիաներ, որոնք շատ հին են, ավելի քան 3 տարի, 3-ից 4 տարի, այդ թվում այս Վանաձորի թիվ 5 ավագ դպրոցը և մենք ուրեմն այն դպրոցները, որտեղ որ արդյունքներ են իրենք ցուցաբերում երեխաները, մենք աշխատում ենք հնարինս շուտ այդ վայրերում, այդ դպրոցներում դարձնել ամբողջական լաբորատորիա։ Մենք սկսեցինք 4 տարի առաջ ռոբոտաշինության խմբակով և այսօր ինժեներական լաբորատորիայի բացումը ցույց է տալիս, որ մենք մեկ քայլ առաջ ենք գնում։ Դեր Գարնանը Լոռու մարզ պետը հայտարարել էր, որ 2017-ին Լոռու մարզը համարվում է Smart Mars, ինչի ուղղությամբ տարվում են լայնածավալ աշխատանքներ։ Մարզում արդեն իսկ գործում է 20 ռոբոտաշինության և ինժեներական լաբորատորիա, որոնք հնարավորություն են տալիս աշակերտներին դեռ վաղ հասակից սովորել համակարգչային հմտությունները և ապագայում դառնալ լուրջ մասնագետներ։ Ինժեներական նախնական կրթությունը երեխաներին հնարություն տալով ստանալ դպրոցներում, դա էապես կբարձրացնի ինժեներական պոտենցիալը մարզում։ Ինչու՞ չէ նաև նորաստեղծ ընկերությունների ուրեմն քանակային ավելացումը։ Ըստ նախաձեռնողների տեխնոլոգիական կրթության զարգացման ուղղությամբ նմանատիպ մեծամասշտաբ նախաձեռնության իրականացումը կբերի համաշխարհային ասպարեզում հայտնի դիրքերի ամրապնդմանը, որպես գիտելիքահեն երկիր։
Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Դարպաս, Վանաձոր։ Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարանում կայացել է հայազգի նկարիչ Հրաչ Սեչինյանի նկարչական ցուցահանդեսը, իսկ Վանաձորի կամերային նվագախումբը կատարել է հեղինակի կոմպոզիտորական աշխատանքներից։ Հայազգի ստեղծագործողին իր ժողովրդին մեջ ճանաչելի դարձնելու նպատակով միջոցառման կազմակերպիչը նմուշները բերել է Բաթումից։ Մյուս մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում տեղի ունեցավ հայազգի նկարիչ, երաժիշտ, երգահան Հրաչյա Սեչենյանի ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Հրաչյա Սեչենյանը ծնվել է 1897 թվականին Նովոռոսիսկում, սովորել է Դոնի Ռոստովի նկարչական դպրոցում, ապա 1917-ից անդամակցել Դոնի Ռոստովի քանդակագործության, ճարտարապետության և գեղանկարչության միությանը։ Նկարչությունը դասավանդել Բաթումի տարբեր դպրոցներում և ուսումնարաններում, աջարական ինքնավար հանրապետության վաստակավոր նկարիչ է, Վրաստանի ԽՍՀ նկարիչների միության անդամ։ Շուրջ 600 գեղանկարչական գործերի և ավելի քան 200 երաժշտական ստեղծագործությունների հեղինակ է։ Ստեղծագործել է ակադեմիական ժանրի մեջ, այստեղ ներկայացված են հիմնականում դիմանկարներ, ստեղծագործական աշխատանքներ գրեթե չկան, կատարողական ձևի մեջ, ես կասեի կատարող նկարիչ։ Ստեղծագործական իրեն աշխատանքները հավանաբար գտնվում են այլ տեղերում, Թբիլիսում և այլը։ Վանաձորյան ցուցադրությանը ներկայացված նկարները պատկանում էին հեղինակի զարմուհուն, ով Վրաստանի հայկական հյուպատոսության երկու երկրների արտաքին գործերի և մշակույթի նախարարությունների միջոցով կազմակերպել էր ցուցահանդեսը։ Սեչենյանը հայտնի է ավելի շատ Վրաստանի արվեստասերներին։ Հայաստանյան ցուցադրությունն էլ նպատակ ունի հային հայերի մեջ ճանաչելի դարձնել, իր խոսքում նշեց Գուլո Պուտկարաձեն։ Իրանհատական հավաքածուով Գուլոն 5 ցուցադրություն է կազմակերպել, ձեռնամուխը եղել նաև Սեչենյանի երաժշտական աշխատանքների հրատարակությանը։ Тбилиси композитор Кахат Сабадзе поинтересовался и создал группу комиссии, которые Тбилисиум композитор Кахат Сабадзен հետաքրքրվեց Սեչենյանի աշխատանքներով, ստեղծեց հանձնաժողով, ովքեր ուսումնասիրելով շատ հավանեցին ստեղծագործություններն ու առաջարկեցին հրատարակել։ Այս երաժշտությունն է նվագում երաժշտական համույթը, շնորհակալություն նրանց։ Այստեղ 13 աշխատանք է, ուզում եմ մնացած 200-ն էլ հրատարակել, ինչի համար ամեն տարի դիմում եմ մշակույթի նախարարությանը։ Ցուցահանդեսի բացման արարողության ընթացքում Սեչենյանի զարմուհին նշեց թանգարանները պահպանության համար ավելի վստահելի վայր համարելով կենդանության օրոք նկարիչն իր լավագույն աշխատանքները նվիրել է Բաթումի թանգարանին, ինքն էլ իր հավաքածուից Վանաձորի թանգարանին կնվիրի։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մալորակ։ Այժմ մարզական կյանքից Լոռու մարզկենտրոնում անցեկացվել Ստեփան Սարգսյանի անվան գավաթ 22-րդ միջազգային մրցաշարը։ 100-ից ավելի մասնակիցների շրջանում Հայաստանը ներկայացնող մարզիկները նվաճել են 8 քաշային կարգերում խաղարկվող 3 ոսկե մեդալ։ Վանաձորում ավարտվեց Օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի եռագի գավաթակիր Ստեփան Սարգսյանի գավաթի 22-րդ միջազգային մրցաշարը, որին մասնակցում էին աշխարհի 5 պետության ավելի քան 100 մարզիկ։ Մրցաշարը այս տարի կայացավ աշխարհի առաջնությունից հետո, դա էր պատճառը, որ մարզիկներից շատերը չկարողացան մասնակցել մրցաշարին։ Ճիշտն ասած, այս տարի մրցումները ընկան միջազգային օրացային պլանում աշխարհի առաջնությունից հետո, դրա համար նաեւպես է ստացվել, որ հիմնականում ուժեղագույն ըմբիշները այս փուլում հանգստանում են, բայց մրցումները ընդհանուր առմամբ կարելի է դասել միջից բարձր կարգի։ Ստեփան Սարգսյանի գավաթի 22-րդ միջազգային մրցաշարին ներկային Ստեփան Սարգսյանը, օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանը, աշխարհահռչակ մարզիկներ և մարզիչներ հյուրեր տարբեր երկրներից։ Ինչպեսի համար նման մրցաշարերը շատ կարևոր նշանակություն ունեն։ Չլինենց նման մրցաշարերը, մենք չենք ունենա արդ, չենք ունենա նախ մարզիկների համար, սա շատ մեծ փորձ է։ Վերջի վերջո ինչպեսի դառնում է ինչպես մրցաշարերը։
Համար պայքարի արդյունքում Ղազար Համբարձումյանը հավասարը ունեցավ 61 կիլոգրամ քաշային կարգում, 70 կիլոգրամ քաշային կարգում հաղթեց Զաուր Սիդակովը, 86 կիլոգրամ քաշային կարգում Արթուր Նայֆոնովը, երկուսն էլ ներկայացնում էին Ռուսաստանի Դաշնությունը, 125 կիլոգրամ քաշային կարգում Ստեփան Սարգսյանի գավաթը նվաճեց Հայաստանի ազգային հավաքականի անդամ Լևոն Բերյանիձեն։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Այսօրվա լրահոսից այսքանը, իսկ վաղվա եղանակային կանխատեսումները կներկայացնի Անի Անդրեասյանը։ Այսպիսով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք, ցտեսություն։Եղանակի տեսության աջակիցն է Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 12-ին, 13-ի գիշերը և 15-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է կամուրջ գնացում 15-ից մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Առանց տեղումների եղանակ սպասվում է 13-ից 3-ը, 14-ին և 16-ին, Քամին հարավ արևմտյան 3-ից 8 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 12-ից 13-ը կնվազի 3-ից 5 աստիճանով, 14-ից 3-ը կբարձրանա 1-ից 2 աստիճանով, բայց 15-ից 3-ը կրկին կնվազի։ Այժմ եղանակը լոռու մարզում, ըստ քաղաքների։ Դաշտիրում կանխատեսվում է 6-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Առավոտը կբացվի առանց տեղումների, սակայն կեսօրից հետո և երեկոյան սպասվում է անձրև։ Ալավերդիում կդիտվի գիշերը 8-ը 15 աստիճան տաքություն, ամբողջ օրվա ընթացքում կպահպանվի անպամացությունը, սակայն առանց տեղումների։ Սպիտակում կգրանցվի 8-ից մինչև 15 աստիճան տաքություն, այստեղ նույնպես առավոտից մինչև 3-ը կդիտվի անպամացություն, սակայն երեկոյան անձրևի ուղեկցությամբ։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 6-ը 11 աստիճան։ Մինչև կեսօր արևը ժամանակաժամանակ կերևա ամպերի հետևից, սակայն երեկոյան կդիտվի միայն տեղումներ։ Մարզկենտրոնում հոկտեմբերի 12-ին կգրանցվի 11-ից մինչև 18 աստիճան տաքություն։ Մռայլ և բացարձակ անպամած օրը միայն կեսօրից հետո մի քիչ կբացվի, բայց տեղումները կշարունակվեն։ Երևանում կանխատեսվում է գիշերը 9-ը 20 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում ամբողջ օրը կլինի առանց տեղումների ամպերի ուղեկցությամբ։ 6 մարտ է զոհվել Կոլումբիայում ոսկու հանքում տեղի ունեցած սողանքների պատճառով։ Զոհերի թվում 4-ը կանայք են, սողանքի պատճառ են հանդիսացել հեղեղները, մեծականակ տեղումները քայքայել են, առանց այն էլ ինտենսիվ աշխատանքներից անկայուն հողերը։ Դժբախտ պատահարի տարածքում շարունակում են փրկ կառավարողական աշխատանքները։ Այսօր այսքանը եղանակի մասին, ցտեսություն։